5 օր առաջ մենք դիմում ենք ներկայացրել Արգիշտի Քյարամյանին, որ իջնի ներքև և մեզ պատասխանտա ինքնավանցարկի համար։ Վստահություն կա այս կառույցի նկատմամբ։ Ձեզ խոստացել էին, որ պիտի Նիկոլ Փաշինյանը հարցը քննի, բայց կարծես թե ոչինչ չկա, սա է պատճառը։ Անվստահություն իհարկե կա ամեն տեղ, ամեն տեղ։ Դուք կարծում եք, որ որտեղ պետք է քննվի գործը։ Առայժմ թող իջնի, մենք հարցեր ունենք իրեն տալու, տեղացակը բացահայտվի, թե որտեղ պետք է քննվի։ Այդ իրենք գիտեն, որտեղ պետք է քննվի։ Իրենք են գիտեն, մենք էլ գիտենք, այսքան ծնողների մեջ կան բարձրագույն կրթությամբ շատ-շատ մարդիկ, խելացի բոլորը, երևի ամենանգրագետը ես եմ։ Իրենք էլ գիտեն, ինչ են ասել։ Սպասում ենք պատասխանը, իջնի ու պատասխան տա։ Վերջում էլ մի բան կասեմ, իջնելուց հետո, որ իջնի, պատասխանի, տեղից եզրակացության կհանգենք, ինչ ասենք։ Մենք 5 օր առաջ ինքնաբացարկի միջնորդություն ենք կայացրել, այսօր լրանում ավերջնաժամկետը, եկել ենք մամաներով, որ պարոն Քարամյանը իջնի և բավարարի մեր միջնորդությունը։ Այո, անպայման, որտեղ մենք չենք հավատում այստեղ, մենք կորոշենք ավելի բարձր աճաններին։ Այս պահին երկրում կա այնպիսի կառույց, որին վստահում են կամ փոքրիկ չկա։ Հայ, կարծում եմ ոչ, չկա։ Ոչ, չկա։ Հաստատ չկա։ Տեսնենք։ Ամեն դեպքում իհարկե պայքարելու ենք, հենց այնպես չէր մեր երեխաների արյունը թափվեց, հենց այնպես չէր, մենք պայքարելու ենք ծնողներով, մամաներով, մինչև հասնենք մեր դրական պատասխանին։ Զինվորական քննչական կոմիտեի ղեկավարը քիչ առաջ այստեղ էր, ինչ-որ շփվել էր։ Ես չեմ շփվել իրա հետ, չգիտեմ, ես ոչ մեկի հետ չեմ ուզում շփվեմ, հիմա ուզում եմ, որ իջնի պարոն Քարամյանը և բավարարի մեր միջնորդությունը։ Մենք տենց որոշեցինք, ջան, մենք մամաներս ուժեղ ենք, շատ ուժեղ ենք, պապաներն էլ մեր թիկունքում են կանգնած։ Տեսեք, բոլորիս էլ հայտնի է, որ բոլոր ատյանները ծառայում են օրվա իշխանությունների, ու զարմանալի չի, որ արդեն ինչքան ժամանակա, տևական ժամանակա ծնողներին, այրիներին տանում են այս ատյանից, այն ատյան, այն ատյան, այն ատյան, ու իրանց գործով զբաղվելու փոխարեն փորփրում են ծնողների անցյալները, իրանց կեղտոտ լրատվականներով փորձում են մրոտեն։ Որ ուզում եք փորձեք, չգիտեմ, ինչ որ, չգիտեմ, տարիներ առաջ ով ինչ ա արել, ինչ ունի արած, ժողովուրդ, ոչ մի բան չեք գտնելու, որտեղ ոչ մի սխալ բան չունենք արած։ Մեր միակ սխալ բանը այն է, որ մեր տղերքին սենց ենք դաստիարակել ու տվել ենք հանուն ձեզ ու հանուն հայրենիքի։ Մեր միակ բանը սխալ է դա։ Ու եթե դրանով փորձում են մեզ լրացնել, չի ստացվելու։ Ոչ մեկ վախենալու բան չունի։ Թող իրանց կեղտերը տեսնեն։ Ինչից որ վախենում էինք, արդեն կորցրել ենք, այնպես որ ոչ մի վախենալու բան չկա։ Այս որպես ականջինող արեք այդ բոլոր մարդիկ, ովքեր որ դրանով զբաղված են, հերվից, շատ հերվից գալիս է, որ հետաքրքրվում են եւ այլն եւ այլն, ի՞նչ եք անելու, ոչ մի բան, չեք կարողանալու ոչ մի բան անել, այդ մեզ չի կանգնացնելու, ոչ էլ վախեցնում է։ Այսինքն Քյարամյանի հետ հանդիպման ինչ-որ միջադեպ է նախորդ անգամ միջադեպը, մի խոսքով մի քիչ լարվածություն եղավ, դե բնականաբար ծնող են հոգի վիճակում է, որ բնականաբար նորմալ է, որ ինքը բորբոքվի, բայց նորմալ չի, երբ որ իր այդ կարգավիճակի, հա, պաշտոնյա մարդը իրան դրսևորի ավելի վատ ձևով, այսինքն հենց դրանից մեր մոտ անվստահություն առաջացել, ու այսօրվա մեջտեղ հավաքվելու նպատակը հենց այդ է, որ մենք չենք վստահում,
մոտ 8-10 օր առաջ մենք այդտեղ եղել ենք, հա, իր այդ հանդիպել ենք, ու մինչև այսօր ոչ մի նորություն չկա, ոչ մի արձագանք չկա, հենց դրա հետ կապված թողիչնի մեզ մեր միջնորդությանը պատասխանի, մեր հարցերին պատասխանի, հակառակ դեպքում մենք մեր ուղղակի ստեղից այս կառույցից հանելու ենք մեր դիմը։ Ու ես զարմանում եմ, ասենք Քյարամյանի պես մարդը ոնց կարելի է ինչ-որ պաշտոն վստահել, երբ սեպտեմբերի 27-ին ԱԱՀՊ-ը ինքն էր։ Ոնց կարելի է։ Ես չգիտեմ ուղղակի։ Իսկ նախորդ հանդիպմանը ձեր պահանջին ուղղակի չի քարաչեց վրաստան կապերի բացելու Ոչ մի աճանում ես չեն ընդհարաչը, բոլոր աճաններում, բոլոր ես դող կոնքրետ պատասխան ոչ մի տեղ չկա, կոնքրետ պատասխան, մեր պահանջը դե էն է, որ այսօրվա վարչապետին կանչ են հարցաքննության, բոլորն էլ այս կողմ են կոմենտանում, ինչի, ինչի մեր պագոնները չի ընգնում, իրա պագոնները ընգնում, ապա ինքը ժողովրդավար էր, եթե ինքը արդար է, եթե ինքը վախենալու բան չունի, ինչ է 7 տարի հետև ընգել։ Հող գա ասի ծնողնա ջան, ես չեմ մեղավոր, ես ինչ մարդն եմ մեղավոր։ Հարցաքննության մարդ շանս ենք տալու։ Ես ներկա չեմ եղել։ Ոչ ժամկետ անշվել, ժամկետ չի նշվել կոնկրետ, շատ պահանջեցինք, որ ժամկետ նշվի, կոնկրետ հարցաքննության վերաբերյալ, այդպես էլ անպատասխան դուրս ենք եկել։ Հստակ ոչ մի բան մեզ պատասխան չեղավ, մենք էլ այդպես անորոշ դուրս ենք եկել ու բավականի ժամանակ անցել, մոտ 2 շաբաթ արդեն անցել է, մենք հստակ ժամկետ էինք ուզում, որ ինչքան ժամանակում կարող եք գործերին ծանոթանալ, դրա պատասխանն էլ չստացանք ու այդպես դուրս ենք եկել։ Ձեր համար հիմնական հիմքը, որ պետք է գործը վարչապետը հարցակցի, հիշեցրեք, ինչու է դա, դե վերջի հայտարարությունից հետո, այն որ ասում եմ, մեր համբերության բաժակը արդեն լցվեց, ինքը պետք է հարցաքննվի և ճիշտ կլինի, որ նա կալոնավորվի, որպեսզի գործին չխոչընդոտի, որովհետև որ պաշտոնում նստած է, բնականաբար ազդելու է քնչական մարմինի վրա։ Իսկ ձեր ամուսնու դուք ասել եք, ի՞նչ նման շերտը, ի՞նչ է բավական։ Դեռևս ոչ մի բան, ոչինչ, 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 համեմատաբար կայուն վիճակ է, դեռ գործից ոչ մի տեղեկություն չունենք, ցավոք սրտի։ Դեռևս չեք կարողացած։ Չէ, տունենք դեռևս արդեն, հանգիստ ռեժիմը հարկավոր, ինչ է վիճակը դեռևս կայուն է։ Մի բան ասեմ, շատ ժամանակ ուզում են մարդկանց կյանքի մասին քննարկեն, տեսնեն ով ինչ ա ու եւ ինչ ա, թող ամեն մեկը քննարկի կաշվի վրա նստած աթոռների հիմնված, որ նստել են, թող իրանք իրանց կյանքը քննարկեն, որ տեսնեն, որ իրանք ով նստեց աթոռին այդ կաշվի, երեխեքի արյունը ուտելով նստեց, ոչ մի ղեկավար, որը որ նստել ա, այդպես բան չի եղել, որ արյունը առանց ուտելու առաջ գնա, նույն էլ սա ա, ու նախնիների մեղադրել ու բերել իրան արդարացնել, սա իրան չի փրկելու, որովհետև ամեն մի ղեկավար, ով որ նստում ա ու իրանց կյանքի մեջ այս առնչությունը լինում ա, ինքն ա մեղավոր, մանավանդ ինքը իրան կոչում ա այսօր գլխավոր հրամանատար, գլխավոր հրամանատարը պետք ա այն մարդը լինի, ով որ գոնե զենքից հասկանում ա, ով որ կարա մի հատ զենք քանդի կամ ինչ-որ մի բան, կամ պատերազմած լինի, կռված լինի, իսկ ինքը ընդհանրապես տուպոյ ա այդ գործից, ես այս կարամ ասեմ, ու այսքան մայրերի, այսքան կյանքին վերաբերյալ ընգնեն քննարկեն, ընգնեն ավել պակաս բաներ ասեն ու ավել պակաս գրեն, թող ամեն մեկը գրի իր կյանքը, թե ինքը ով է անցյալում եղել ու հիմա կաշվի աթոռի վրա նստած է, ու ամեն դեպքում ինչ էլ որ փորփրեն, ինչ էլ որ գտնեն, ծնողներից ոչ մեկ 5000 երեխա չի սպանել, մարդասպանություն չի գործը, հիմա ինչ որ այա եղել ա, անցյալ ա, մի գործ հաջողվել ա, մի գործ չի հաջողվել, բայց այդ առիթ չի հանդիսանում, որ այս պարագայում այս տեսակ ծնողներին վարկաբեկել, ամեն դեպքում մարդասպան չեն եղել։ Ի վերջո մենք արդարություն ենք պահանջում, արդար դատավարություն ենք պահանջելու,
Մենք մեր երեխաների թափած արյան պատասխանն ենք պահանջում։ Ինչի իրանց բոլորի երեխաները ուզում են ապրել ու ապրում են ու իրավունք ունեն ապրելու, իսկ մեր երեխաները չէին ուզում ապրել, իրենք այդպես ծնվել էին նրա համար, որ գային, չգիտեմ, ինչ որ ամբիցիաների համար գնային զոհվեին, հենց այնպես տեղը առանց ինչ որ պատասխանի, չկա տենց բան։ Ինչի մերոնք չէին ուզում ապրել, իր այդ իրավունքը ով էր իրանց տվել, ով իրանց տվեց այդ իրավունքը մեր տղաներին զրկել իրանց կյանքից, ու հիմա շատ հանգիստ ձևով արհամարելով բոլորիս ապրել մեր տղաների արյան հաշվին ու չապրած տարիների հաշվին, ով այդ իրավունքը իրանց տվել։ Մենք այդ իրավունքը չենք տվել ու մենք պատասխան ենք պահանջելու։ Արդար դատավարություն, արդար։ Աննա Հակոբյանի իր խոսքի մեջ մի հատ խոսք է ասում, որ հանուն ոչինչի գնացին տղերքը, ես էլ կարամ ասեմ ոչ, ինքը միգուցե տարերի սխալմունք է ասե, հանուն ոչինչի չգնացին, հանուն իրանց նման ոչնչությունների գնացին։ Հեղա, թե չէ մեր տղերքը հանուն երկրի, մեր համար, մեր ժողովրդի համար պայքարել են մինչև իրանց արյան վերջի կատելի, իսկ հանուն ոչինչների, որ իրանք հիմա նստած են ու լավ են ազգում, այ էդի հաստատ կասեմ, որ հանուն ոչինչների գնացին, ոչ թե արժեքի համար են գնացել, գաղափարի համար են գնացել, իսկ եթե իրանք այդ գաղափարը չունեն ու չեն կարողանում, իրանք այդ արժեքներին ծանոթ չեն, չունեն այդ արժեքներին ու գաղափարները, դա իրանց խնդիրն է։ Տղաները գիտեին ինչի համար էին պայքարում, մենք էլ հիմա գիտենք ինչի համար ենք պայքարում։ Իսկ գիտեք քնչական կոմիտեի մատերիալ կեն, որ դուք էստեղ եք ձեր պահանջը փոխանցել։ Դե հիմա ձեր կարծիքով այսքան ժամանակ այսքան մարդ կանգնած չգիտեն ինչի համար ենք եկել։ Ես անձամբ չգիտեմ, պիտի իմանան, չի կարող պատահի, որ չիմանան։ Իրանք լավ էլ գիտեին, որ էսը վերջի օրն է ու որ մենք գալու ենք պատասխան, որովհետև մենք ամեն անգամ, երբ որ ինչ-որ միջնորդություն ենք ներկայացրել, մենք ամեն անգամ գնացել ենք մեր միջնորդության կամ դիմումի, տված դիմումի պատասխանը ստանալու համար, հենց այնպես ոչինչ մենք չենք անելու ու չենք անում։ Ես մայրերի հետ խոսել եմ, հիմա ես իրանց հետ խոսեմ։ Ես խնդրում եմ ինտերվյու չեմ տալիս, չեմ կարող ձեզ հետ հարցի պատասխանը տալ։ Կներեք, բոլ Վարդանյան, այստեղ հարցախնության մասով էին նշում, ինչի է դա հետաձգվում ձեր մեջ հայացան։ Մենք մայրերի հետ խոսել ենք, եւս խոսում ենք, մենք իրանց հարցերի պատասխանը իրանց կտան։ Պատասխանները, որտեղ նորից ներմուծ պատասխանը։ Ինչո՞ւ ես չեմ ուզում ձեր հարցերին, կներեք, հա։ Դիմեք մեր լրատվական ծառայությանը։ Լրատվական, եթե դուք այստեղ կանգնած եք լրատվական։ Ես եկել եմ մայրերի հետ հանդիպել։ Ես ի սկզբանե մայրերին խնդրեցի, հրավիրեցի ներս, իրանք հրաժարվեցին։ Ես ձեզ չեմ ցանկանում այս բանը դուք ցանցել եք, վերևենպես հասկացեք։ Պարտիականացնող մարմինը քնչական կոմիտեն է եւ ես իրանց կպատասխանեմ այդ հարցը, կարելի է դուք կտակ։ Դուք տացեք։ Մենք ստանում ենք, հիմա ստանենք, հասկանանք ինչ է պատահել։ Մաման էլ մոտիկացը։ Դուք դեյակ եք ինչ պատճառաբանությամբ այսօրվա հանդիպումը չի կարանա։ Հանդիպման որևէ խնդիր չկա, ուղղակի գիտեք ինչ պատճառաբանությամբ պարոն Քյարամյանը տեղում չէ, պարոն Քյարամյանը տեղում չէ, բացակայում այս պահին աշխատավայրից։ Ես ասել եմ, կփոխանցեն ձեզ ծնողները։ Մի քանիսի հետ խոսեցի, ուղղակի լրատվամիջոցների ներկայությամբ շատ մանրամասներ չեմ ուզում ասել։ Հանդիպումը մենք լրացիչ բոլորի հետ կապը կա, կզանգարենք լրացիչ հանդիպման օր ժամ կպայմանավորվենք, երբ ձեզ հարմար կլինի եւ արդեն մնացածը կպայմանավորվենք։ Ինչ վերաբերում է այսօրվա հարգելն ես, ոչ մեկս տեղյակ չենք, որ դուք այսօր ցանկան մեկ հանդիպել, մենք դրա մասին իմացել ենք այն ժամանակ, երբ որ դուք եկել եք։ Եթե մենք պատասխանը Հնգորիա ժամկետ։ Ես մի հատ բան ասեմ, ձեզ մենք այս օրերի ընթացքում իրականում որ չենք եկել ստեղ, սպասում ենք ճիշտ ասած ողջամիտ պատասխան, բայց քանի որ ոչ մի շարժ չկա, ոչ մի պատասխան չկա, դրա հետ կապված ենք մենք ստեղ։ Հիմա ձեզ խնդրում եմ, եթե դուք եք հիմա մեզ պատասխանում, մեզ շատ կար ճամկետում, չգիտեմ ինչ ա պատահել եւ այլն, եթե հարգելի ա իր այսօրվա ստեղ չլնելը, ես չգիտեմ, ամեն դեպքում մի հատ խնդրում եմ, մի հատ ողջամիտ ճամկետում կարող եք ընթացքում
մի հատ խոսեք իրա հետ, իրան ասեք, որ մենք իրա պատասխանն ենք սպասում։ Հայերենս ասեմ, ես հիմա էլ կարող եմ միասին կարող ենք գնալ ներս բոլորիդ։ Ես ինքս սկզբից էլ հրավիրեցի, առաջարկեցի գնանք ներս, որպեսզի ստեղ չկանգնենք, մեր համար էլ հաճելի չէ, որ դուք եկեք փողոցում կանգնեք, մենք ունենք դալիճ, ունենք սենյակներ, ունենք կարող ենք նստել։ Լրացուցիչ առաջիկա օրերի վերաբերյալ մենք կապ կհաստատենք, պայմանավորվենք, հիմա այս պայն հստակ ժամ, օր, ժամ չասեմ, բայց լրացուցիչ առաջիկա լրացուցիչ կհանդիպենք։ Մենք Պարբերաբար պարոն Քյարամյանը բոլոր ծնողներին ընդունել է, բոլորին առանց բացառության։ Ով ցանկություն է հայտնել, ով ուզել է հանդիպել, անմիջապես ընդունել է։ Ուղղակի ես պայն էստեղ չի։ Հարգելի պատճառներով։ Մի ձգեք, ծամոն չի, այս գործը ծամոն չի, որ ամեն մեկը քցեք ձեր բերանում ու ձգեք։ Ամոթ ունեցեք ու այս գործի հարցը լուծում տվեք։ Ամոթ։ Ես ես վստահացնում եմ։ Բոլորը։ Ովքեր պետական ազգանում դժվեն ամեն ձևով, եղեք մարդ, այսինքն եղեք հայ առաջերտի, այդքան մի բան։ Այսինքն մի մաղս է, այդ պետական անձերի վրա մաղս է։ Կոնկրետ հարցերով դիմեք լրատվական ծառայություն։ Ես եկել եմ ուղղակի մայրերի հետ հանդիպելու, ես չեմ գալիս ոչ հարցազրույց, ոչ ինտերվյու, շնորհակալություն։ Իսկ հարցականությունը մենք ուրիշ խոսելու բան ունենք, ես ներողություն խնդրեցի եւ շնորհակալություն հայտնեցի, բայց չեմ կարող պատասխանել ձեր հարցին։ Դիմեք լրատվական ծառայություն, քնչական կոմիտեի, հասարակայնության հետ կապերի բաժին ձեր հարցերին կպատասխանեն։ Շնորհակալություն։ Մենք ուրիշ քննարկելու ենք այս բանը։ Չեմ ես իշխանության հարցնա պարզանալը, այդ հարցերը մենք մնացածը լրացուցիչ կհանենք։ Հա, խնդրում ենք կազմակերպել հանդիպումը։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ ամեն օր ավելի քան սահմանված աշխատանքային ժամանակը կրկնակի ռեժիմով քնչական խումբը աշխատանքներ է իրականացնում, որտեղ արդյունքները կտեսնեն։ Մեծածավալ աշխատանքներ են իրականացվում, եթե ուզեք, մենք կարող ենք ծնողներ մայրերին հանդիպել, հիմա ես կարող եմ ներկայացնել աշխատանքները, եթե չէ, մենք կարող ենք, ինչպես դուք ասիք, Պարոն Վարդանյան, այդ դեպքում սպասենք պարոն Քյարամյանի հետ հանդիպմանը, որ մեր պատասխանը պատասխանը։ Ձագեք դրա մասին, որ չի ներկայացել։ Ինքը նախապես մենք ոչ մեկս տեղյակ չենք եղել, չէ՞, որ դու գալու ես։ Ինչ որ մեկի ասված է։ Այդպես երբ որ վարկ իրականացնող մարմնին բացարկ են հայտնում, դա բացարկի միջնորդությունը վարկ իրականացնող մարմնին չի քննարկում, այլ քննարկում է այդ քրեական գործով դատավորական ինստիտուցիան իրականացնել դատախազը։ Որոշումը կայացնում է դատախազը, վարկ իրականացնող մարմնին չի կայացնում այդ որոշումը։ Բացարկի միջնորդությունները, եթե ուղղակի այսօր իրավաբանները ոչ չէ, իրավաբանները Հա, դե մնացած հարցերը արդեն ձեզ։ Հա, հուսով ենք կհանդիպենք մեր հարցերի պատասխանը։ Ճիշտ է, այսինքն գործը կատարվում այնպես, ինչպես մտածում եմ, որը ճիշտն ասած ոչ մի կարոցի ստանալը մենք այդ վստահությունը չունենք։ Հարգելի բոլոր ծնողների հետ ես առաջին իսկ օրերից հանդիպում եմ եւ բոլորն էլ տեսնում ենք ինչ օգտ է դե կատարած աշխատանքը, ու արդյունքները ինտերնետ կտեսնեք եւ ավել բան չունենք։ Ես ուզում եմ իմանալ, մենք ում հարցնենք վերջապես, լինելու է Նիկոլ Փաշինյանի հարցակնություն, թե ոչ։ Մենք հարցի պատասխանել ենք արդեն, արդեն պատասխանել ենք, այո, մենք կա դատախազի կողմից տրված ցույցում, մենք ծնողների հետ խոսել ենք, ովքեր որ այդ պահանջը ներկայացրել է, դուք ծնող եք, չէ, հա, դուք եկել եք հանդիպմանը նախորդ, հա, մենք
քննարկել ենք այդ հարցը։ Հիմա որպեսզի լրագրողների մոտ այդ հարցերը քրեական գործին վերաբերող հարցերը չքննարկենք, որպես ուժողի իրավահաջորդ մենք ձեզ հետ պատրաստ ենք բոլոր մայրերի հետ հենց հիմա կարող ենք գնալ ներս քննարկել։ Ուղղակի լրաց միջոցների ներկայությամբ նպատակահարմար չէ հարցը, բայց կա ցուցում և ցուցումը պետք է կատարվի։ Դա օրենսդրությամբ սահմանված է, երբ որ դատախազի կողմից տրվում է ցուցում, ցուցումի պահանջները վարորդ իրականացնող մարմինը պետք է կատարի։ Շնորհակալություն։